Եվ այսպես հրատապ տեղեկատվություն Ռուսաստանի Դաշնությանը դուրս չի եկել այն փաստը, որ Հայաստանի Հանրապետությունը դիմել է եվրոպական կառույցներին Լեռնային Ղարաբաղի փակված ճանապարհի հարցը լուծելու համար, ի դեպ քննարկումը գնում է եւ առաջիկայում մենք կիմանանք, թե ինչ կորոշեն նրանք Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Ադրբեջանը հնարավոր է ապագայում շուտով բացի ճանապարհը, բայց ադրբեջանական իշխանությունները տվյալ ճանապարհը բացելու են կրկին փակելու նպատակով եւ իրենք միջանցք են ստեղծելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար այդ ընթացքը օգտագործել Լեռնային Ղարաբաղը լքելու համար։ Ադրբեջանի իշխանությունների ծրագիրը ինչու՞մն է։ Խոսքը հանքի մասին չէ, խոսքը միջանցքի մասին չէ, իրենք ցանկանում են վերցնել Լեռնային Ղարաբաղը, բայց նույնիսկ այդ դեպքում իրենք չեն կարողանալու կապվել բնականաբար Նախիջևանի հետ, որովհետև Հայաստանը ունի սահման Իրանի հետ եւ հայ-իրանական այդ սահմանը, որը Սյունիքն է, բաժանում է Լեռնային Ղարաբաղը Նախիջևանից։ Սա ադրբեջանցների համար լուրջ խնդիր է, իսկ եթե Ադրբեջանը ցանկանում է երթևեկել Հայաստանի Հանրապետության ճանապարհներով եւ գնալ Նախիջևան, ադրբեջանական իշխանությունները պետք է թույլ տան, որպեսզի ընդհանա բանակցություններ եւ այդ բանակցությունները լինեն կառուցողական փուլում, այսինքն հիմա Ադրբեջանը փակել է ճանապարհը, կանգնում են բոլոր բանակցությունները ադրբեջանական իշխանությունների հետ, որևէ բանակցություն հիմա չի կարող լինել, մանավանդ խոսել այն մասին, որ Հայաստանը Ադրբեջանի ճանապարհ կտա կամ խաղաղության պայմանագիր կկնքվի, որևէ խաղաղության պայմանագիր այս օրերի դրությամբ չի կարող իրեն արդարացնել, քանի որ Ադրբեջանը մտադիր է առանց խաղաղության գնալ հարցի լուծումների ռազմական ճանապարհով կամ այս սադիստական ճանապարհով փակել Լեռնային Ղարաբաղ, այսօր իհարկե Լեռնային Ղարաբաղում սարսափելի ծանր վիճակ է, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը զրկված է սնունդից, նմանատիպ բաներից, Լեռնային Ղարաբաղի համար արդեն 2 ամիս շուտով կլինի Հայաստանի Հանրապետությունից ոչինչ չի գնում եւ ռուս խաղաղապահներն էլ քնած են և չեն ցանկանում իրենց խաղաղապահական առաքելությունը իրականացնեն, դեռ մի բան էլ, Ռուսաստանը հիստերիայի մեջ է ընկնում, երբ մենք դիմում ենք եվրոպական պետություններին։ Իհարկե Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկա թշնամական հայացքներ կա, մեկը մյուսին ատում են, բայց իրենք պետք է հասկանան, որ դա իրենց խնդիրն է, եւ եթե Հայաստանը աշխատում է Եվրոպայի կամ Ռուսաստանի հետ, կողմերից ոչ ոք իրավունք չունի Հայաստանի Հանրապետության դեմ թշնամանք տածել, միայն նրա համար, որ օրինակ Հայաստանը իր հարցով դիմել է եվրոպական պետություններին։ Ավելին, Ռուսաստանի Դաշնությունը պետք է ուրախ գտնվի, որ տվյալ խնդիրը լուծվի, քանի որ այս խնդիրը եվրոպացներին է, չէ, այս խնդիրը ռուսական խաղաղապահ զորքերին է, նրանք չեն ցանկանում տվյալ խնդիրը լուծել, ավելին իրենց այսօրվա գործողություններով այդ խնդիրը ավելի են մեծացնում։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը մատնված է սովի եւ շատ պետություններ, որոնք պետք է իսկապես այս ամենիչով զբաղվեին, թքած ունեն այս խնդրի վրա եւ իհարկե հասկանում ենք, եթե 2 ամիս ոչ մի ձայն չեն հանել, ուրեմն ապագայում ոչ մի փոփոխություն տեղի չի ունենալու եւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը մնալու է սովի մատնված վիճակում, միայն Լեռնային Ղարաբաղից հեռանալու են այն դեպքում, երբ ադրբեջանցների հետ վերջնական պայմանավորվածություն կլինի, որ բացեք ճանապարհը, լքում ենք մեր տները։ Արդյոք սա թույլ կտա Հայաստանի իշխանությունը, թույլ կտա, որ մեր դիվանագիտությունը այսքան ձախողի և որևէ ձև մենք չկարողանանք ստանալ դրական պատասխան Լեռնային Ղարաբաղի ճանապարհի բացման վերաբերյալ, այսինքն իհարկե կան երկրներ, եվրոպական կառույցներ, որոնց դիմում ենք, իրենք ասում են, մենք կոչ ենք անում Ադրբեջանին բացել ճանապարհը, բայց արի ուտես, որ ճանապարհը շարունակում է մնալ փակված վիճակում, եւ այդ կոչերը որևէ էական շոշափելի արդյունքներ չեն տվել եւ իհարկե երբեք էլ դրանք սպասված արդյունքներ չեն տալու։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է, Լեռնային Ղարաբաղում գրեթե ոչինչ չի մնացել, մարդիկ շուտով կարող է սովի մատնվել, նույնիսկ իսկ ռուս խաղաղապահների կողմից պարբերաբար ժողովրդին հասցրվող սնունդը, բնականաբար հասկանում ենք, որ չի կարող հերիքել 100,000-ից ավելի մարդկանց, և խնդիրը գնալով ավելի է մեծանալու, արդեն հասել ենք նրան,
որ իրավիճակը իսկապես պայթունավտանգ է։ Չնայած նրան, որ ջանքեր չեն գործադրվում ճանապարհ բացելու համար, միևնույն է, հույսերը իսկապես չպետք է կորցնել և պետք է հավատալ, որ ամեն ինչ լավ կլինի, իհարկե դրա համար պետք է համագործակցել նոր պետությունների հետ և հասկանանք, եթե Ռուսաստանը խիստ զբաղված է և չի կարողանում կատարել խաղաղապահի առաքելությունը, ապա այդտեղ պետք են նոր խաղաղապահ ուժեր, որոնք կապահովեն Լաչինի միջանցքի ազատ ելքու մուտքը, ինչի համար որ խաղաղապահները նշանակվել են իրականում, իրենք եկել են մարդկանց անվտանգությունը ապահովեն, նրանց ազատ տեղաշարժը և տեսնում ենք, որ անվտանգությունը վաղուց ձախողել էին, այսօր էլ տեղաշարժն են ձախողել և ռուս խաղաղապահները աշխատում են Ադրբեջանի իշխանությունների օգտին։ Սա վնաս է հայ-ռուսական հարաբերություններին։ Եվ եթե կան մարդիկ, ովքեր որ ասում են, որ Հայաստանն է նպաստել հայ-ռուսական հարաբերությունների վատացմանը իր հակառուսական գործողություններով, այդ մարդիկ պետք է նաև հասկանան հետևյալը, որ Ռուսաստանն է նպաստել, որ Հայաստանը փոխի իր վերաբերմունքը Ռուսաստանի նկատմամբ և միայն նրա համար, որ Ռուսաստանի Դաշնությունը չի պաշտպանում Հայաստանի Հանրապետության հետ ձեռք բերված պայմանագրերը։ Ռուսները կարծես խնդրին լուծում են ուզում տալ միայն պարենային ապրանքներ Լեռնային Ղարաբաղ փոխադրելով, մարդկանց չեն թողնում սովի մեջ, բայց դա հաստատ երկար ժամանակ չի տևելու և ռուսները հենց իրենք էլ մի օր ուղղակի ասելու են, որ Ադրբեջանը չի բացում ճանապարհը և մենք չենք կարող սնունդ և դեղամիջոցներ տեղափոխել Լեռնային Ղարաբաղ։ Մահամերձ վիճակում հիվանդներին տեղափոխում են Երևան, բայց դա իրականում ամենածայրահեղ դեպքերում և հիվանդներին տեղափոխելու համար երկար ժամանակ պրոցես է պահանջվում, մինչև որ հիվանդների հարազատները դիմում են Կարմիր Խաչի օգնությանը, նրանք հաստատում են, բանակցում են ադրբեջանական կողմի հետ, հետո ռուսների հետ, ու որոշումը հաստատվում է, ու իրենք որոշում են, որ պետք է այդ գործողությունը անեն, դրա համար օրեր է պահանջվում, ինչը որ բնականաբար հիվանդի առողջությանը այլ ավելի մեծ վնաս է հասցնում։ Հայաստանյան իշխանությունները կարծում են, որ ռուսական խաղաղապահ զորքի կողմից այս քայլը իսկապես անակնկալ էր և մինչև այսօր ոչ մեկ չի պատկերացրել, որ այդ ճանապարհը կփակվի այսքան ժամանակով, որովհետև հասկացել ենք, որ դա այնպիսի բան է, որ պատասխանատվությունը ռուսների վրա է, և սա ոչ այլ ինչ է, քան մարտահրավեր Ռուսաստանի Դաշնության իշխանություններին, Ադրբեջանը փակելով ճանապարհը նաև դուրս է եկել Ռուսաստանի դեմ, ցույց է տալիս, որ ինքը տարածաշրջանում ավելին է, քան Ռուսաստանը, և ավելի զոր է, ավելի ուժեղ է, և իր որոշումների մեջ